1901 թվականի սեպտեմբերը սկսվում է զինադադարով։ Կրագի դադարեցման վերաբերյալ համաձայնագիրը պետք է հիմնախնդրի լուծումը մարտադաշտից տեղափոխել քաղաքական օրակարգ։ Նախ եւ առաջ այն շունչ քաշելու որոշակի ժամանակ է տալիս։ Ինչ ունեմ, ինչ էլ, եսի շեշ, եսել ջան։ Բա ինչ անում, ուրիշ։ Լավ, ուկատի պատր Սեպտեմբերին մի շարք հանդիպումներ են տեղի ունենում Արցախի եւ Ադրբեջանի հանրապետությունների պաշտոնյաների միջև։ Հանդիպում են արտգործնախարարները, փոխվարչապետները, ակտիվորեն նախապատրաստվում է երկու հանրապետությունների ղեկավարների հանդիպումը, որը սակայն տեղի չի ունենում։ Այսօր ամսի 6-ն է, չէ՞։ Հա։ Մնաց 3 օր։ 9-ին, թե 8-ը միջև։ Ինչո՞ւ սա։ Կռիվը, որ սկսեմ։ Կամ զինադադար կտան, կամ մենք դարվայ առաջ։ Զինադադար դա պարա։ Մեն առաջ։ Մյուս կողմից Ադրբեջանի նոր իշխանությունները ակտիվ բանակցություններ էին վարում բոլոր հնարավոր կողմերի հետ պատերազմում աջակցություն ստանալու նպատակով։ Սեպտեմբերի 24-ին Ադրբեջանը դառնում է ԱՊՀ լիիրավանդամ։ Վայրի թրջունա։ Ինչ էր գյուղը էսի։ Հնկահավ, վայրի։ Վայրի հնկահավ է։ Ֆիզուլի գյուղը լողանում էր վիզը օլորինք մի հարվածից։ Հայկական իշխանությունները հայտարարում են, որ Հայաստանում բնակվող 45,000 արցախցի փախստականներից 30,000-ը վերադարձել են իրենց բնակավայրերը։ Փոստո։ Այ փոստո։ Հա։ Մինամյոտի ստանդարտը ինչի՞ չեք տալի մինամյոտի մոտ։ Հա ու՞նք եք տանը կոմանդիր։ Շալագերի տանեի։ Բախի չես ասում։ Ինչ, հետա քիրա։ Ասում ու՞նք տայի տանեի։ Աստեղա քես էլ է դու։ Այո, շատ։ Զանգել մա տաքսի գար։ Վիզոնում լիքը տաքսի է։ Որը տեղակ է սա։ Զանգել մա տաքսի, թող գտնեն։ Ռազմաճակատի հարաբերական անդորը պահպանվում է 1.5 ամիս։ Զինադադարը մեր կողմից է, բայց իրաց կողմից զինադադար չկա։ Ամեն օր էլ գիշեր, առավոտ, մանավանդ առավոտյան այդ ֆունկցիաներին միշտ էլ կրակոստ իրա։ Կրակոստ որ նա ամեն ինչի ցելխում են, բայց այն խոշոր տրամաչափի բաներից, իսկ մնացածից կրակոստն է շատ ժամանակ գնա վիրավորն էլա զոհերել են տալի, զոհերել ալում։ Կանոքի արդեն սնայպերով խոֆեր են։ Բայց ձեռնը պայ ենք մնում, չգիտենք ինչ անենք, ասել են մի կրակեք, մենք էլ չենք կրակում։ Հոկտեմբերի 10-ի գիշերը Ադրբեջանը վերսկսում է մարտական գործողությունները ռազմաճակատի Հադրութի հատվածում։ Հայկական զինուժին հաջողվում է ոչնչացնել երկու կարևոր հենակետ։ Զինվորը ժամանակին ծվում է, ժամանակին հակնում է, դա զինվորի համար ամենամեծ բանը դա է, որ սնունդ լինի։ Սնունդն է ժամանակին կա, ոչ մի բանից մենք չենք ներառում։ Բոլորի նաստրանը տեղում է, պատրաստ են ամեն ինչի։ Հոկտեմբերի 21-ին ադրբեջանական բանակի զորամասերը հարձակում են սկսում Հադրութ Ջաբրայել ուղությամբ, կրկին սպառնալիքի տակ դնելով Հադրութ Ավանի եւ Մերձակա գյուղերի բնակչության անվտանգությունը։ Անակնկալ հարձակման շնորհիվ հակառակորդը կարողանում է 4 հենակետ գրավել։ Պատերազմի դաշտում շատ ժամանակ հրամանը չի անցնում։ Պատերազմի դաշտում շատ ժամանակ, ու շատ ժամանակ որնա, ու միշտ էլ անցնում է ջանով խոսալը, որ ասում ես՝ տղա ջան, ցավը տանեմ, ասես պտարվի, մեռնեմ ջանից։ Հոկտեմբերի 24-ին Արցախի բանակը հակահարձակման է անցնում ռազմաճակատի հարավային ուղությամբ, ճնշելով հակառակորդի մի շարք խոշոր կրակակետեր, մասնավորապես Հորադիս բնակավայրի կրակակետերը։ Գրավելով այդ ռազմակայանը, Ղարաբաղյան ուժերը Ադրբեջանից մեկուսացնում են Զանգելանի շրջանը, Ջաբրայելի եւ Ղուբաթլուի շրջանների մի մասը։ Հարավից բացի, ադրբեջանցիները հարձակում են սկսում նաեւ հյուսիսում, հրետակոծվում են Մատաղիսի մերձակայքում գտնվող հայկական դիրքերը։ Հող իմ Հադինյանց, որ վկայ աղար դու ամեն ինչին, լուր տարարտում քոս նուշ առաշ քովորդիներին, ներիր ամենքին, ներիր ավենիչ, և գիրկըդ բացիր, ներող մոր նման սրտանց ընդունիր։ Հոկտեմբերի 29-ին Ֆիզուլիի Բոյուկ Բահմանլի գյուղի ուղությամբ նոր գրոհ է սկսվում, որը թեժ մարտերի արդյունքում հնարավոր է լինում կասեցնել։ Հոկտեմբերի վերջին ակնհայտ է դառնում, որ զինադադարը Ադրբեջանն օգտագործել է ուժեր հավաքելու եւ նոր թափով պատերազմը վերսկսելու համար։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։